Դա մեր բոլորիս օգուտն է։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե ինձ չընտրեք, սեպտեմբերին պատերազմ է լինելու, դուք էլ եք եղել երկրի ղեկավար։ Թշնամին այնքան բարեհամբույր է, որ ասում է, որ օրը, որ ժամին է հարձակում գործելու։ Կամ Գիտեք, նախ ասեմ, որ բոլոր սոցիոլոգիական հարցումները խոսում են այն մասին, որ մեր բնակչության մեծամասնությունը այն հարցին, թե իշխանափոխության պարագայում ավելանում է պատերազմի վտանգը, թե պակասում, մեծ մասը ասում է պակասում է։ Մի ամբողջական մաս էլ ասում է, որ ոչինչ չի փոխվում։ Ասինքն նրանք, ովքեր ասում են, որ իշխանափոխության պարագայում պատերազմ կլինի, փոքրամասնություն են մեր հասարակության մեջ։ Շանտաժ է դա։ Շանտաժ է դա։ Դե ընտրողներին։ Գիտեք, ախր այս մարդկանց գործելակերպը ինչ վատ բառ կա կարող եք բնութագրել։ Շանտաժ է, զրպարտություն է, սուտ է։ Ես ասեցի, չէ, այս մարդկանց ամենաուժեղ կողմը ամոթ չունենալն է։ Իսկ եթե մարդ ամոթ չունի, նշանակում է ներքին արգելակներ էլ չունի։ Իսկ եթե ներքին արգելակներ չունի, լեզուն առաջ է անգնում, էլի, ուղեղից։ Ինֆորմացիան որտեղից իրեն ուղղակի, որ ասում է հենց սեպտեմբերին։ Իրանք։ Դե երևի իրանց գործընկերները ասել են, էլի։ Ահա, պարոն Սարգսյան, ըստ էության Կամ էլ սեպտեմբերին։